Խնդրեմ գնահատեք նախաձեռնության դերակատարումը ներկա այս իրավիճակում, երբ աշխարհակարգ է փոխվում, տարբեր այսպես հակամարտություններ գոյություն ունեն աշխարհում, այս կոնտեքստում եւ համատեքստում ինչպես է գնահատում նախաձեռնության դերակատարությունը։ 我们今年在中国举行了“一带一路”的第三届国际合作高峰论坛，在这个论坛上面，我们习近平主席进行了一个很好的总结。他认为，在当今世界正在虽然是和平发展，仍然是世界的主的潮流，但是也遇到了一些逆的这个潮流，所以我们正在处于一个百年未有之大变局之中。 Այստանի պեկինում անցկացվել է 3-րդ գագաթնա ժողովի կոտիմեկ ճանապարհի և պարոն Սի Ջինպինը ներկայացրել է բոլոր լուծումները, որը որ կոգնի այս իրավիճակի, աշխարհի իրավիճակին օգնելու համար, և կարծում եմ շատ լավ մտքեր են առաջացրել գագաթնա ժողովի ժամանակ, որը որ ոչ միայն Չինաստանի համար, այլ նաև ամբողջ աշխարհին օգուտ կբերի։ 正是在这种特殊的情况之下，中国所提出的国际合作的一个新的平台，这就是“一带一路”的这个倡议，得到了广大的很多国家的广泛的支持，也成为了一个中国所倡导的一个新的国际公共产品和新的国际合作平台。 Մեկոտիմեկ ճանապարհը նոր հարթակ է միջազգային համագործակցության համար, որտեղ որ բոլոր երկրները միմյանց հետ համագործակցել են, որպեսզի աշխարհը էլ ավելի կայուն դառնան և աշխարհը լինի էլ ավելի խաղաղ։ 正如我刚才在介绍的时候所说的，国际“一带一路”合作建立十多年来，我们为沿线国家提供了很多的成果。我们在政策相通、在措施、在设施联通、在资金融通、在民心相通等各个领域都取得了积极的、丰硕的成果。 Եվ այս 10 տարիների ընթացքում Մեկոտիմեկ ճանապարհ համագործակցության շրջանակներում Չինաստանը տարբեր երկրների հետ համագործակցության տարբեր ծրագրեր իրականացրել, որը որ կարծում եմ շատ լավ արդյունքներ են ստացել։ 虽然说是我们已经完成了10年的这个工作，但是同时，正如习近平主席所说，我们也站在了一个新的起点上面。我们需要面向新的历史机遇和新的这个国际环境，我们做出我们新的贡献。 当然，亚美尼亚作为最早响应和参与“一带一路”国际合作的国家之一，我们在过去的10年里面也取得了一些工作。正像瓦罕高尔比安先生在出席第三届国际合作“一带一路”国际合作高峰论坛的时候，他向中国的媒体所谈到的，这只是一个刚刚开始，我们还有很多的工作需要在未来来继续完成。 Եվ ինչպես ասացի, Հայաստանը առաջին երկրներից է, որը որ միացել է և աջակցել է Մեկոտիմեկ ճանապարհ նախաձեռնությանը, և պարոն Քերոբյանի այդ Մեկոտիմեկ ճանապարհ 3-րդ գագաթնա ժողովին կարծում եմ նույնպես մի քայլ է, որը որ էլ ավելի շատ կօգնի երկու երկրների այդ հարաբերությունների զարգացմանը։ 我们正如习近平主席在这次会议上也提出了一个新的8项这个倡议和这个行动，我们也希望亚美尼亚。 作为我们的友好合作伙伴，积极参与“一带一路”合作，我们双方共同携手，为我们两国人民、为我们双边关系的发展带来新的成绩。 Պարոն Սի Ջինպինը գագաթնա ժողովի ընթացքում 8 կարևորագույն ծրագրեր է ներկայացրել և հույս ունեմ, որ Հայաստանը էլ ավելի ակտիվ կմասնակցի այդ ծրագրերին և համագործակցությունը շատ լավ կընթանա։